Պանգեորգյան քիչ առաջ Վազգեն Մանուկյանը երկու պլան A եւ պլան B առաջարկեց։ Ինչ է կարծում, որ տարբերակը ավելի արդյունավետ կլինի առաջին պլանում ճնշումները շարունակել գործադրել ազգային ժողովի եւ իրավապահների վրա, երկրորդը ավելի ըմբոստ քայլերի դիմել, հա։ Գիտեք, առաջի ես ընդհանրապես կողմնակից եմ նրան, որ հասարակությունը իր ճնշումով եւ իր ըմբոստությամբ կարողանա ստիպի այսօրվա իշխանազավթներին հեռանալու իշխանությունից։ Ես դրա կողմնակիցն եմ, որովհետեւ իմ խորին համոզմամբ այսօր բոլորը պատրաստ սպասում են մեր թշնամիները եւ դրսից եւ ներսից, որ մենք էլ ավելի մեծ ցնցումների բերենք։ Բայց եթե իհարկե, եթե այս բոլոր աշխատանքները, բոլոր մոտեցումները եւ որ ապարդյուն լինի, բնականաբար պետք է անցնել արդեն ավելի կտրուկ քայլերի։ Դրա պատճառն է, որ մենք բոլոր մեր ելույթներում, հարցազրույցներում, բոլոր կոչերում խնդրում ենք հասարակությանը դուրս գալու։ Դուրս գալու փողոց անկախ նրանից ինչ եղանակ ուզում ալինի եւ իրենց բողոքի ձայնը բարձրացնելու, որովհետեւ հասարակությունն ու ժողովուրդն է կերտում իր ապագան, ազգն է կերտում իր ապագան։ Ու այսօր ազգը հասկանում է ու գիտակցում է, որ ինքը կոնկրետ դավաճանված է, ինքը իր թիկունքից հարված է ստացել, ինքը դավաճանին պետք է բերի պատասխանատվության։ Նորից եմ կրկնում, ես կողմնակից եմ, որպեսի ներքաղաքական խնդիրներում մաքսիմալ հնարավոր բոլոր մեթոդները օգտագործեմ, որ հասարակությունը իր զգալի հատվածով կարողանա իր ճնշումը գործադրի, իր քանակով, իր բողոքի ձայնով։ Բայց եթե դա էլ չազդի մեր ներքին և արտաքին թշնամիների վրա, մենք ստիպված ենք լինելու գնալու ավելի կոպիտ քայլերի, որովհետև մենք հիմա ոչ միայն պայքարում ենք իշխանազավթների և սկապուտիլանտների դեմ, այլ մի մեծ մեխանիզմի, որը հենց այդ գլոբալիզացիոն մեխանիզմն է, մեծ մեխանիզմ, որը արդեն մշակված, ինքը աշխատում է, յուրաքանչյուր վարկյան մենք ապահովում ենք, իրենք աշխատում։ Պարոն Գևորգյան, Սերժ Սարգսյանը մանրամասը ներկայացրեց, ինչ իրավիճակ է ռազմական իրադրությունում։ Դուք եղել եք հենց ռազմաճակատում, հետագա ձեր դիտարկումները Սերժ Սարգսյանի ասացների վերաբերյալ։ Գիտեք, Սերժ Սարգսյանի հարցազրույցը իրապես ինքը հիմնավորեց նորից, որ այսօրվա իշխանազարդները, երբ որ խոսում են նախկիններից, իհարկե նրանք նախկիններից պետք է վախենան, որովհետև նախկինները իրապես մեծ քաղաքական փորձի, մեծ գիտելիքի եւ կայուն արժանապատվությամբ ղեկավարներ էին, եւ իհարկե սրանք պետք է վախենան, որովհետեւ այդ արժանապատվությունը իրենք չունեն, որովհետև այդ մեծ աշխարհընկալումը, այդ մեծ գեոպոլիտիկ մոտեցումը եւ ճիշտ վերլուծությունները հարևան պետությունների հետ գործընկեր, ռազմավարական դաշնակից գործընկեր եւ ճիշտ կայուն որոշար պահելը, դա այս իշխանությանը, այս իշխանազարդներին տրված չի։ Եվ ես միայն ու միայն ողջունում եմ Սերժ Սարգսյանի հարցազրույցը, եւ դա իրապես արժանապատիվ նախագահի հարցազրույց էր, որով ինքը բավականին մեծ լույս սփռեց հասարակությանը, բավականին շատ հարցերի պատասխաններ տվեց, եւ կարծում եմ դա նույնպես օգնեց այսօրվա հանրահավաքին եւ շարունակական օգնելու է, որ հասարակությունը դուրս գա իր բողոքի ձայնը բարձրացնելով ընդդեմ այս կապիտուլանտներին։